Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Այսօր տեղի ունեցել Երևանի ավականու հատուկ նիստը, որի ընթացքում կայացել է նորընտիր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի երթմնակալության պաշտոնական արարողությունը։ Նիստին մասնակցել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, արժանախագահ Ալեն Սիմոնյանը, փոխվարչապետներ Մհեր Գրիգորյանն ու Համբարձու Մաթևոսյանը, ինչպես նաև գործադիր և օրենսդիր մարմինների բազմաթիվ ներկայացուցիչներ և Երևանի ավականու անդամներ։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 21-ի արտահերթ նիստում Երևանի ավականին ձայների մեծամասնությամբ անվստահություն էր հայտնել Հայկ Մարությանին և նրա փոխարեն քաղաքապետ ընտրել մինչև այդ քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը զբաղեցնող Հրաչյա Սարգսյանին։ Հրաչյա Սարգսյանը այսօր պաշտոնապես ստանձնեց Երևանի քաղաքապետի լիազորությունները։ Երթվում եմ Երևանի քաղաքապետի լիազորությունները իրականացնելու ընթացքում պահպանել Հայաստանի Հանրապետության զամանադրությունը, օրենքները, Երևանի ավականու որոշումները, ազնվորեն և բարեխղճորեն կատարել Երևանի քաղաքապետի լիազորությունները, ծառայել Երևանի բարգավաճմանը, գործել ի բարօրություն նրա բնակիչների։ Այնուհետև, ըստ ավանդույթի, Երևանի պատմության թանգարանից հանդիսասրահ բերվեց քաղաքապետի խորհրդանշական լանջաշխտան։ Քաղաքապետի երթման արարողությանը մասնակցում էին օրենսդիր և գործադիր իշխանության ներկայացուցիչները, վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Մոտենալով ամբիոնին և առաջինը շնորավորելով Երևանի նորընտիր քաղաքապետին, Փաշինյանը իր ելույթում նշեց. Ես ինքս ժամանակին եղել եմ Երևանի քաղաքապետի տեկնացու և ամբողջությամբ եմ պատկերացնում, թե ինչպիսի բարձր պատիվ է լինել մայրաքաղաք համայնքի ղեկավար։ Ուզում եմ հաջողություններ մաղթել քաղաքապետին և Երևանի ավագանուն այս կարևորագույն շրջանում նախանշված ծրագրերը իրագործելու համար։ Գործադիր մարմնի ղեկավարը ընդգծեց, որ նախորդ 3 տարվա ընթացքում կառավարությունը շոշափելի աջակցություն է ցուցաբերել Երևանի քաղաքապետարանին։ 2018 թվականից ի վեր ֆինանսական տարբեր ծրագրերի միջոցով մոտ 50 միլիարդ դրամի հատկացումներ անելով, եւ այդ ամենը ըստ վարչապետի արվել է ոչ թե այն պատճառով, որ Երևանի ավականիում իրենց քաղաքական թիմը ունի մեծամասնություն, այլ որովհետեւ առաջնահերթ կարևոր պետական կառույցների ինստիտուցիոնալ կայացումը։ Ինստիտուցիոնալ կայացումը շատ կարևոր եմ համարում և մենք այո պետք է շարունակենք պետական ինստիտուտների կայացման այս քաղաքականությունը, որովհետև հենց ինստիտուտների կայացումն է, որ պիտի երաշխավորի Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմինների հետագա և բնականոն զարգացումը։ Մենք շարունակելու ենք աջակցել համայնքներին, մենք շարունակելու ենք աջակցել Երևանին, Երևանի քաղաքապետարանին, քաղաքապետին, ավագանուն, իրականացնելու այն ծրագրերը, որ մենք միասին ձևակերպել ենք 2017-2018 թվականներին։ Փաշինյանը այս համատեքստում շնորհակալություն հայտնեց նաև Երևանի ավականու անդամներին։ Շնորհակալ եմ ձեզ քաղաքական սկզբունքայնության համար, որը շատ էական է արդի շրջանում տեղական ինքնակառավարման մարմինների և պետական ինստիտուտների կայացման ճանապարհին, ասաց նա։ Ձյանադավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։
Երևանի նորընտիր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը երթմնակալության արարողությունից հետո հանդիպել է Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանի հետ։ Կարևորելով երկու մայրաքաղաքների միջև ձևավորված ջերմ և բարեկամական հարաբերությունները, Հրաչյա Սարգսյանը համոզմունք է հայտնել, որ փոխադարձ կապերը կամրապնդվեն նոր ծրագրերով։ Շնորհավորելով Երևանի գործընկերոջը, Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը հաջողություններ է մաղթել Երևանի քաղաքապետի պատասխանատու աշխատանքում։ Նիկոլ Փաշինյանը երեկ պատասխանել է լրատվամիջոցների և հասարակական կազմակերպությունների հարցերին։ Ավելի քան երկու ժամ տևած առցանց ասուլիսի ընթացքում Փաշինյանն առադարձել է հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերություններին առնչվող հարցերին։ Պատասխանել է նաև ներքաղաքական թեմաների վերաբերյալ հարցերին։ Մենք առանձնացրել ենք վարչապետի առավել ուշագրավ պատասխանները։ Մենք իհարկե խաղաղության պայմանագրի կնքման և խաղաղության պայմանագրի բանակցությունների մեկնարկով շահագրգռված ենք։ Երեկ կայացած առցանց ասուլիսի ժամանակ ասաց Հայաստանի վարչապետը, ընդգծելով խաղաղության պայմանագիրը մեր կարևոր նպատակներից մեկն է։ Մեծ հաշվով էս բոլոր բանակցությունները, էս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, ինչի մասին ենք խոսում։ Խաղաղության պայմանագրի նաև հնարավոր դրույթների բովանդակության մասին ենք խոսում։ Փաշինյանը հիշեցրել է, որ քարոշչական քաոսին պատճառով անընդհատ փորձ է արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի իշխանությունը դեմ է սահմանագծմանը և սահմանազատմանը։ Ոչ, չկա նման բան։ Ես էլի եմ ասում, եթե հիշում եք, ես դեռ մայիսին 2021 թվականի ընտրություններից առաջ նույնիսկ փաստաթուղթեր հրապարակվել, ես հայտարարել եմ, որ ես պատրաստ եմ այդ փաստաթուղթը ստորագրել։ Տպավորություն է ստացվում, թե մենք խաղաղության համաձայնագրին և համապարփակ կարգավորմանը Լեռնային Ղարաբաղի խնդրի դեմ ենք, իհարկե դեմ չենք, իհարկե կողմ ենք, իհարկե շահագրգռված ենք։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց նաև կոմունիկացիաների բացման մասին դեռ անցյալ տարվա նոյեմբերից է հայտարարել, որ Հայաստանը ուզում է կոմունիկացիաների բացում։ Տարածաշրջանի հաղորդակցության ենթակառուցվածքների հավանական բացման մասով Փաշինյանն ընդգծեց, որ Ադրբեջանի արևելյան հատվածը Նախիջևանի հետ կապող ճանապարհը սովորական ճանապարհ չէ, այն միջազգային տարանցիկ ճանապարհ է, որի բացմամբ շահագրգռված է նաև Հայաստանը։ Մենք պիտի ունենանք մեր տեսանկյունից մի ճանապարհ, որը հնարավորինս գրավիչ կլինի միջազգային տարանցիկ վերնափոխադրումների համար, որովհետև դա Հայաստանին կբերի շատ կոնկրետ օգուտներ։ Փաշինյանն ասաց, որ այս բոլոր ուղություններով գնալու են առաջ, պարզ է, որ բանակցությունների ժամանակ Ադրբեջանն ու Հայաստանը փորձելու են այնպես անել, որ իրենց շահերն առավել արտահայտված լինեն։ Փաշինյանն անդրադառնալով մի քանի օր առաջ ադրբեջանցի գերեվարված զինծառայողների վերադարձման հարցին, նշեց, որ նրանք Բաքվին են վերադարձվել առանց որևէ նախապայմանի։ Որևէ բանի դիմաց չենք վերադարձրել, ինչու, որովհետև մենք չենք ուզում տպավորություն ստեղծել, թե մենք մարդկանց, այսպես ասած, սակարկություններով ենք զբաղված, մենք մեր դիրքորոշմամբ ցույց ենք դրել մեր լիարժեք հավատարմությունը միջազգային նորմերին և կանոններին։ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց նաև Արցախի խնդրի կարգավորման առնչվող հարցերին, վարչապետն ընդգծեց բանակցային ամբողջ գործընթացում հայկական կողմի դիրքորոշումը եղել է այն, որ հարցի վերջնական լուծումը լինի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության տիրույթում։ 2016-ին ըստ էության հարցի լուծման պարամետրերը տեղափոխվում են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ասաց վարչապետը։ Ինչ հարց է այստեղ լուծվելու։ Այստեղ լուծվելու է մի հարց, որ Լեռնային Ղարաբաղի միջև վերջնական կարգավիճակը լինելը, ի վերջո, թեկուզ միջանկյալ կարգավիճակով, Ղարաբաղը ի վերջո, որ երկրի մասակազմը, երբ որ սա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդումը, սա դառնում է շատ կանխատեսելի մի լուծում, ինչու, որովհետև 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև հենց այդ նույն մարմինը, որ ինչպես գիտենք միջազգային իրավակարգի բարձրագույն մարմինն է, ընդունել է բանաձև, որտեղ ասվում է 93 թվականին, ուշադրություն դարձեք, երբ որ Ադրբեջանի
Հայաստանի անկախությունը ճանաչել է ամբողջ միջազգային հանրությունը եւ Ադրբեջանը եւ Հայաստանը ՄԱԿ-ի անդամեն։ Ընդունել է բանաձև, որտեղ ասել է հետեւյալը. Ա. Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան։ Ասել է հետեւյալը, որ ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Այս աղետն է տեղի ունեցել 2016 թվականին բանակցային գործընթացում։ Ըստ Փաշինյանի, եթե Լեռնային Ղարաբաղի այդ կարգավիճակն արձանագրվում է, ապա նշանակում է նրա վերջնական կարգավիճակի ճշգրտումը պետք է տեղի ունենա Ադրբեջանի սահմանադրության համաձայն։ Վարչապետը խոսել է նաև հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու և սպասվող բանակցությունների մասին։ Նա ընդգծել է, որ բավական երկար գործընթաց է սպասվում և պետք չէ ունենալ չափազանցված սպասումներ 1-2 հանդիպումից որևէ կոնկրետ արդյունք արձանագրելու հարցում։ Ես չեմ ուզում և Ադրբեջանի հետ մեր քննարկումներում, բանակցություններում եւ Թուրքիայի հետ մեր քննարկումներում, բանակցություններում մենք չհիմնավորված այսպես լավատեսություն արտահայտենք, որովհետեւ այդ լավատեսության հիմքը չկա, բայց կողմերը արտահայտում են ցանկություն քննարկելու, խոսելու, փորձ անելու լավատեսության համար հիմք ստեղծել։ Եվ մենք այո այդ ուղղությամբ պատրաստ ենք գնալ։ Առաջին հանդիպումը երբ տեղի կունենա, այս պահին այդպիսի հանդիպում նշանակված չէ, եւ ես հույս ունեմ, որ հնարավորինս արագ կնշանակվի։ Ընդ որում, տեսեք, մենք ասում ենք հանդիպում, պարզա, որ մի հանդիպում, ոչ էլ երկու հանդիպում, ոչ էլ երեք հանդիպում, ոչ էլ նույնիսկ 4-5 հանդիպում, դրանք պետք է շատ երկար պրոցեսը տեղի ունենա։ Նիկոլ Փաշինյանը նաև նշեց հայերի ցեղասպանության ճանաչումը երբեք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման սահմանների բացման նախապայման չի եղել։ Իսկ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցի վերաբերյալ Հայաստանի կառավարությունն ըստ վարչապետի իր դիրքորոշումը հստակ ձևակերպել է։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Սևանալճում Սիգի ձվադրման ժամանակահատվածով պայմանավորված Հայաստանի ամբողջ տարածքում խիստ վերահսկողության միջոցառումների ծրագրի իրականացման ընթացքին հետևելու նպատակով շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանը Սևանազգային պարկում է։ Նախարար Սիմիդյանը և Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը կարճ խորհրդակցություն են անցկացրել Սևանազգային պարկի ղեկավար կազմի հետ։ Նախարարը ևս մեկ անգամ կարևորել է ծրագրի բոլոր կետերի համակարգված և փոխկապակցված իրականացումը։ Սիմիդյանը նկատել է, որ մեր քաղաքացիները բավականին ըմբռնումով են մոտենում վերահսկողության միջոցառումներին, իսկ դա պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ կառավարությունն այս տարի ընդառաջել և երկարաձգել էր արդյունագործական ձգնորսության որսաշրջանը։ Նախարարի այցը շարունակվում է։ Գեղեցկություն զինվորներից թիթեռների բարեգործական ցուցահանդես Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Այս բիզնես ծրագիրն իրականացնում են պատերազմում վիրավորում ստացած տղաները։ Նրանք նշում են, որ միջոցառումները մոտիվացնում են զինվորներին և լուծում նաև չափազանց կարևոր հարցեր։ Թիթեռները զուգվել, զարդարվել և սպասում էին իրենց նոր գնորդների հետ հանդիպմանը։ Զինվորի տանն աշխույժ և ուրախ մթնոլորտ է։ Արցախյան 44-օրյա պատերազմում վիրավորված մեր հերոս տղաները ներկայացնում են իրենց իսկ ձեռքով պատրաստված բնական թիթեռներով կոմպոզիցիաները։ Ցուցանմուշներն իսկական արվեստի գործեր են։ Beauty by Soldiers կամ գեղեցկություն զինվորներից թիթեռների կոմպոզիցիաներով տղաները սկսեցին զբաղվել մոտ 1 տարի առաջ։ Սկզբում իրենց ֆիզիկական ու հոգեկան առողջության համար էին պատրաստում, սակայն այն հետագայում վերածվեց սիրելի աշխատանքի։ Beauty by Soldiers նախագիծը նոր կյանք է տալիս գեղեցիկին առանց վնասելու բնությանը։ Սոցիալական նախագիծ է ու երկու հիմնական խնդիր ունի։ Առաջինը՝ ապահովել վիրավոր զինվորներին հիմնական աշխատանքով, որպեսզի իրենք ունենան կայուն եկամուտ, կայուն աշխատանք և հասարակական հանրային վերաինտեգրումը իրենց տեղի ունենա։ Եվ երկրորդ կարևոր խնդիրը, քանի որ մեր հասարակական կազմակերպությունը բարեգործական է, շահույթ չի հետապնդում, ամբողջ գումարը, որը առաջանում է այս գեղեցիկ կոմպոզիցիաների վաճառքից, դարձյալ ուղղվում է վիրավոր զինվորների ամենատարբեր խնդիրների լուծմանը։ 44-օրյա պատերազմում վիրավորում ստացած ՍՊԱ Գևորգ Կարապետյանը վերականգնողական կենտրոնում բուժում ստանալուն սուգընթաց զբաղվում է թիթեռներից յուրօրինակ ու չկրկնվող կոմպոզիցիաներ ստեղծելով։ Ես չէի պատկերացնում ինձ թիթեռներով կոմպոզիցիաներ պատրաստել, որովհետև ՍՊԱ եմ եղել ու
Սպան մասնակիտությունից հետո թիթերներով կոմպոզիցիա պատրաստելը ուղղակի աբսուրդ էր իմ համար, բայց հետագայում արդեն սովորեցինք աշխատել եւ հանգստացնող է։ Բավականին հանգստացնող է, որովհետեւ ինքը եւ արվեստը եւ աշխատանքը եւ նմանը չունի Հայաստանում եւ ինչու՞ չէ նաեւ ամբողջ աշխարհը։ Նախագծի հեղինակ Տիկին Հելենը պատերազմից հետո Միացյալ Նահանգներում թողնելով իր ընտանիքը եկավ Հայաստան, Սիմվորի տուն, որպեսզի վիրավոր տղաներին օգնի բժշկվել արթերապիայի օգնությամբ։ Տիկին Հելենի կյանքը կիսվել է, մի կողմում Միացյալ Նահանգներում գտնվող իր ընտանիքն է, մյուս կողմում իր ընտանիքի անդամներ դարձած զինվորները։ Այսօր արդեն բիզնեսի վերածված ծրագիրը ծառայում է բարեգործության համար, իսկ Հելենի տուն վերադարձը դեռ երկարաձգվում է։ Ես ցուցադրեցի իմ ֆիլմը, որտեղ իմ աշխատանքներն ներկայացրեցի, եւ հասկացանք, ինչ աշխատանքներ են պետք, մինչեւ վերջնական արդյունքը կարողանանք ունենալ եւ գնորդը տանի իր տուն։ Եվ առաջին աշակերտս եղել է Գևորգը, եւ մինչեւ հիմա միասին ենք։ Երկու տղա եկան փորձելու, սենյակ էլ չունենք, այսպես մեր մի խոսքով, հետո ավելացավ երրորդը, հետո չորրորդը, հինգերորդը, վեցերորդը։ Պատերազմում ստացած բազմաբեկորային վնասվածքների մեծ մասը հաղթահարելուց հետո Վարդանը որոշեց վայր դնել զենքն ու ձեռքը վերցնել բնական թիթեռներ։ Սկզբում փոքր կոմպոզիցիաների վրա էր աշխատում, բայց հիմա արդեն կարողանում է մեծ աշխատանքներ անել, ինչի արդյունքում ծնվում են իսկական արվեստի գլուխգործոցներ։ Սովորելու ընթացքում հասկացանք, բացի նրանից, որ մենք գեղեցիկի հետ ենք շփվում, բացի դրանից նաև արդեն մեզ որպես ֆիզիոթերապիա, որպես բուժում էր, համ հոգու հանգստություն էր, հետո այդ ժամանակ ես ձեռքիս կոտրվածք ունեի, վնասված, այս աջ ձեռքը շատ դժվարությամբ էր աշխատում, ու այդ մանր աշխատանքը ստիպեց, որ այդ ձեռքս ավելի ճկուն դառնա, ավելի արդեն վերականգնվի։ Ու բացի դրանից են ամեն դեպքում ինչ ուզումը լինի, ասենք ինքը աշխատանք լինի, թե ինչ ինքը գեղեցիկ է, գեղեցիկ ես անում ու նուրբ աշխատանք է, հենց այդ գեղեցիկ է, այդ հոգու հանգստությունը ամեն ինչ արժի։ Այս միջոցառումը միակը չէ, որ կազմակերպում է զինվորի տունը։ Հանուն խորագրով բարեգործական ցուցահանդես վաճառքի շրջանակում ցուցադրված արվեստի գործի յուրահատուկ հավաքածուների ամբողջ հասույթը ուղղվելու է անչափ կարևոր մի նպատակի՝ վիրավոր զինվորների առողջական խնդիրների լուծմանը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ ԱՄՆ պաշտպանության նախարարությունն աշխատում է Ուկրաինային հետախուզական տվյալներ տրամադրելու ծրագրի ուղղությամբ, որպեսի վերջինս ավելի օպերատիվ արձագանքի Ռուսաստանի հնարավոր ռազմական գործողություններին։ Նախատեսվող տեղեկատվությունը կներառի պատկերներ, որոնք ցույց կտան, թե արդյոք ռուսական զորքերը պատրաստվում են հատել սահմանը։ New York Times-ի աղբյուրները նշել են, որ ամերիկյան հետախուզական ծառայություններն արդեն իսկ մեծ քանակությամբ տվյալներ են տրամադրում Կիևին, որը հնարավորություն կտա Ուկրաինային առաջինը հարված հասցնել Ռուսաստանին։ Միջազգային Նյուզ դիտեք տեսաշարով։ Եվրահանձնաժողովը պլանավորում է գարնանը ներկայացնել ճգնաժամային շրջաններում Եվրամիության միասնական շուկայի պաշտպանության մի շարք միջոցներ։ Bloomberg գործակալության տվյալներով այդ միջոցների թվում կարող է լինել արտահանման վերահսկումը։ Անհրաժեշտ են կառուցվածքային որոշումներ հաջորդ ճգնաժամի համար, որն անկախ դրա բնույթից կարող է լուրջ ցնցումներ հարուցել պահանջարկի կամ առաջարկի բնագավառում։ Քննարկվում է ԵՄ-ի պետություններից երրորդ երկրների մատակարարումների վերահսկման հնարավորությունը։ Նման պրակտիկա արդեն կիրառվել է COVID-19-ի դեմ պատվաստանյութերի նկատմամբ։ ԵՄ-ն նաև կարող է ընկերություններից տեղեկատվություն պահանջել արտադրական կարողությունների, արտադրանքի պաշարների և պատվերների կատարման ժամկետների մասին։ Սպասվում է, որ ճգնաժամային իրավիճակներում ԵՄ-ի միասնական շուկայի պաշտպանության նոր միջոցները կքննարկվեն մարտի 10-ից 11-ը Փարիզի գագաթնաժողովում։ Մոսկվան Հյուսիսատլանտյան դաշինքից առաջարկություն է ստացել Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի նիստ անցկացնել հունվարին։ Այն պատրաստ է կազմակերպության հետ ուղղակի երկխոսության։ ՌԴԱԳ նախարարության պաշտոնական ներկայացուցչի խոսքով Ռուսաստան-ՆԱՏՕ ձևաչափով հանդիպման կոնկրետ ժամկետները կորոշվեն ավելի ուշ։ ԱՄՆ խոշորագույն ավիաընկերություններից մեկը ծննդյան տոների նախորեին շուրջ 120 չվերթ է չեղարկել անձնակազմի պակասի հետևանքով, որի պատճառը կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածումն է և COVID-19-ով հիվանդացության աճը։ Այդ նույն պատճառով դեկտեմբերի 23-ին շուրջ 90 չվերթի չեղարկման մասին է հայտարարել Դելտա ավիաընկերությունը։ Վերջին 2-3 շաբաթում ԱՄՆ-ում դիտվում է կորոնավիրուսով վարակման նոր դեպքերի կտրուկ աճ, որի պատճառն օմիկրոն շտամի արագ տարածումն է։ Երկրում օրական հիվանդացությունը վերջին օրերին հասել է 200
1000 դեպքի։ Ծննդյան տոներին նախորդող օրերը ԱՄՆ-ի տրանսպորտային անվտանգության վարչության գնահատումներով առավել ծանրաբեռնված են ուղևորահոսքի առումով։ Ուկրաինայում ՆԱՏՕ-ի զորավարժությունները հակառուսական ուղղվածություն ունեն։ Այս մասին ՌԻԱ Նովոստիին տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի ԱԳ նախարարության ԱՊՀ-ի երկրների երկրորդ դեպարտամենտի տնօրենը։ Նա նշել է, որ 2021 թվականին Ուկրաինայի տարածքում անցկացվել են Կիևի և Դաշինքի երկրների համատեղ զորաշարժեր։ Աճել են նաև Ուկրաինայի և ՆԱՏՕ-ի երկրների համատեղ զորավարժությունների մասշտաբները, տարածքային ընդգրկվածությունը և տևողությունը։ Բոլոր վարժանքները կապված են միասնական ծրագրով և ունեն հակառուսական ուղղվածություն։ Մոսկվայի և Վաշինգտոնի լիարժեք երկխոսությունն օբյեկտիվորեն կծառայեր գլոբալ կայունության ապահովմանը։ Ինչպես արդեն հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, խոշորագույն միջուկային տերությունների Ռուսաստանի և ԱՄՆ-ի վրա հատուկ պատասխանատվություն է ընկած մոլորակի վրա ռազմավարական անվտանգության ապահովման համար։ Իրանի Իսլամական Հանրապետությունը միակողմանի որոշմամբ 15-օրյա ժամկետով փակել է Իրանից Թուրքիա գնացող բոլոր սահմանային անցակետերը։ Նշվում է, որ այդ ամենը կարող է պայմանավորված լինել նոր տարվա տոներով։ Իրանն այդպիսով ցանկանում է տոնական օրերին սահմանափակել իր քաղաքացիների այցելությունը և մասնակցությունը Թուրքիայում տեղի ունենալիք միջոցառումներին։ Վրաստանի խորհրդարանի նախագահ Կախա Կուչավան հրաժարական է տվել։ Նախորդին տեղի էր ունեցել կուսակցության քաղ խորհրդի նիստ, որտեղ քննարկվել են մի քանի կարևոր կադրային հարցեր, ինչի արդյունքում էլ որոշվել է, որ խորհրդարանի նախագահը պետք է լքի պաշտոնը։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների 41% կազմում են տղամարդիկ, 59% կանայք, իսկ COVID-19-ից մահացածների 57% տղամարդիկ են, 43% կանայք։ Հայաստանում վերջին 2 շաբաթվա ընթացքում կորոնավիրուսի դեպքերի նվազում է արձանագրվել բոլոր տարիքային խմբերում, այդ թվում նաև անչափահասների շրջանում։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում դեկտեմբերի 25-ին ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 344,379 դեպք, որից 330,311-ը առողջացած, 7,942-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4,628 բուժառու։ Վերջին 1 օրում կատարվել է 7,084 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 118 նոր դեպք, առողջացել է 328 քաղաքացի, արձանագրվել է մահվան 3 դեպք։ Ծանոթացեք նաև մարզական լուրերին և եղանակի տեսությանը, իսկ մեր հիմնական թողարկումը դիտեք 19:30-ին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս հաջողություն։